Հա, արտաքին պարտքը կրկնապատկվել է։ Կարող է արտաքին պարտքով այդ ամենը։ Էլ էլ քանի անգամ ավելացել։ Քանի անգամ։ Քեջի դրա մասին ասեմ, որ ես այդ սխալ բաներ եմ արել։ Իրա սխալները թող ասի։ Չի ասի ոչ մի անգամ։ Երբ ասում եք ինչ ես արել, արտաքին պարտքն չէ կրկնապատկվել, ասում է զենք եմ առել, հավատում եք։ Ուր այդ զենքը։ Բա այդ զենքը որ ունես, ինչի է, քանի գնամ Հայաստանը այն բանի չորացած այդ կաշվի նման, հա փոքրացնում, հա փոքրացնում։ Տարածքները նրանք են գրավել։ Մի բան էլ ինքն էլ սկուտեղի վրա նվեր տվել տարածքներ։ Պետության ղեկավարը իր տարածքները ուրիշին ա տալիս։ Ինչա որ պատերազմ չլինի, այ քեզ բան։ Շատ հետաքրքիր քաղաքականություն է։ Ազգային ժողովի, վարչապետի, էսի իր այդ նազիր վեզիրների լավ բան չի սպասվում։ Ինչ կասեք Փաշինյանին, որ հանդիպեք։ Երեսին էլ չեմ նայ իսկ։ Ինձ նման ինքը եղած չեղած։ Որ ասեն Փաշինյանն ա, ես կվերկենամ ստեղից կգնամ։ Կարող է բոլորի ձեռը բռնելով գա, ես կգնամ, որ իմ ձեռը չբռնի։ Ժողովրդի պառակտել ա, օտի դո։ Պառակտում իր ամենամեծ կոզերն ա, որ չմիավորվեն իրա դեմ։ Պետք է միավորվեն իրա համար, իրա համար պայքարեն։ Ոչինչ, ոչինչ։ Որ իրան ընտրեն։